tane Norton var. Daha ilan mı ya? O patron kragi. Mi had. Ne ne çasa da iste iste ne ne zaten sen ben yapayım. Biz bir zamek. Biraz da fazla biz güzel alır. Biz bir zamek. Bir tutuna ne lide zaki çelanı. O zaman Asen Jort Ankas bir var ya. Ankuen. Kamanalı. En en oru tesalık çe aradzen ki meçlerin izevi etsiz loqtsas xarnovatsi yar. Na na mek mta meçlerin tğerkə tesalık çe izevi xarnovatsi. Մենք առանձնանք ի գույնը ձեր հաճախորդների գույնը բախտները ուղղեն դերից վարքան։ Ինչու՞ մենք մտածում ենք մեր մեջ այդպես մարդը ասած ամեն դեպքում մտածում։ Ձերի խաղում եք այնպես։ Եթե վախը եկոն է քեզ ես չեմ բախում։ Դիկին շո, քեզ հետ գայա։ Չի մասնա։ Ada kendi çıma tamam bir saniye. Ne yapıyor? Ne yapıyor? Zor canım. Sonra zoruy. Ne pata kena var. Yevos minan kam. Paskana gidiyor. Tevla perekin çatata bulun. Ne oluyor? Amen araçıyla anlatan güçyan. Kanunları yapayım. Kogotsu anstide tarifte ekusman isterdim ve մի պրոբլեմ աստված չանի անասուն անցկացավ անասուն հետից դեռ չկա կդիմենք մեր սամանապա տղաների այսօր ուստի պատասխանատուն Օհանյանն է կապիտան Արամնա հա իրանց միջոցով ինչ ինի սամանապահների միջոցով անասունի հետից դեռ չկա թուր գեներալ իր վերանով ասեց հստակ մեր սամանապահներն ասում են գիտեմ ոնց անեմ որ երկրորդ անգամ անասուն չմտնի մեր ադրբեջանական տարածք ասիկը մեր ներքևի թաղը իրանք համարում են ադրբեջանական հող ադրբեջանական տարածք հիմա մի քանի բաներ մեր հրամանատարները կասեին որ ոնց անեիք ոնց վերաբերվեիք համատանգությունը կարանք ապահովեն ասելիքս հետեւյալն է որ ինչի քննարկումից հարցեր դինել գյուղապետի հետ համայնքի ղեկավարի հետ մնացածը մենք կապի մեջ են փորձելու ենք ամեն ինչ անել որպեսզի ապահովեն անվտանգությունը գյուղի փորձերը չէ պիտի հայր տոկոս ճանապարհ հսկելու է վերահսկելու են եւ մենք եւ ռուս սահմանապահը ճանապարհի հետ կապված խնդիր չի։ Մենք ավտոբուսել ունենք, ամսի 8-ից արդեն մեր տղաները ամեն օր գալու են գյուղ կետ։ Ուժ կոնկրետ ժամերը ձեզ կներկայացնեն։ Ասես ավելա դինի։ Ահա, դեզ մենք ասում որ դու որ չի դու որովհետեւ կաշկանդվածություն չունենաք, որովհետեւ խնդիր չունենաք։ Խնդիրը գիտեք որնա, որ ավտոտը կամ մենք 12-ի դետակ։ Իրավ ամեջի ոչինչ չի չէ։ Դե մա շոֆերը դյալ են, շոֆերները ծերի սենս ու ըղացեմ ծերի ընդհակայության տակա։ Կոզակ ասեք 12-ին գիքիա, կոզակ ասեք 2-ին։ Որպեսի գյուղից մարդեն չբացակայի թե գուզ գարունից գարունից հետո։ Իրենք մեր գյուղացիների մնալուն հիմնական իմաստը, որ եթե գարունից հետո էլ մնան, գարունից հետո անասնապահությունը կարանք շարունակի։ Ես ասեմ տարբերակը, երբեք։ Անասնապահությունը շարունակիլը հիմա քանի օր է տարօտարերի արդեն մենք խնդիր ունենք։ Մենք ծախ արագ ռզգի հետ արդեն դիաստոնորության հետ զանգալ ուսացալ հələ մի 10 օր առաջ։ Ամսի 8-ից հետո արդեն կոնկրետ առարկայական գործ են քննելու։ Այդ խելացի գոմերը բերում ենք, սեր սարքում ենք, անվճար ձեզ, ես այնպես մասնագիտական չեմ կարա, էլի ասեմ։ Այնքան որ այդ կատնատու գովերը, որոնք չեն դիսկեմ հարուտով այդպես, բայց եկամտա բերեն, այսինքն ձեռնատու է, որ քանք ուրիշ տեղից խոտ առնենք, բերենք կապածինի։ Հիմա ամեն մի ընտանիքի տարածքը հատկացվելու է գոմերից։ Պայմանական եմ թիվ ասում 10 կամ 15 խոշոր ենք տալու, մնացածը արդեն դուք եք ավելացնելու։ Իսկ եթե քանակը մեծ է այնու խոշորի, բնականաբար գորույսից էլ արդեն կաթի մաշիները գալու են տանն։ Այսինքն մենք ոչ մի վարկյան չպիտի էլ մտածենք, որ խնդրի մեջ ենք։ Հիմա դուք ինձ ասում եք,
Հիմի միջև այդ խելացի գոմերը սարքեն, միջև անասունները, բինենք իստմատա համարնել անցկեք, եմ դավարշուն եք։ Չէ, մեր անասունները պրցենան վերև ու մարոտանեն, առացենք են, հիմի ես պահին ենթադրենք 10 անասունինց ունեմ եսօր, 10 ես խոտի պրոբլեմ ունենալու ենք մեկ, այդ հա իշքան էլ խելացինի մեր անասնակերը թանգա, ինքնարժեքը թանգա, մեկ չենք կարա առաջարկը սայավեր, պետք շալարեք, այո, թե 10 կիլոմետր կինի 20 կիլոմետր կտեղավորվենք, միջև մարտ ամիսը, միջև անասունների գոմիցանիլը, Բերենք փշալարով կապենք մեր անասունները ճիշտ են տվել։ Մենք էլ անասունները տանենք վերև ու պահենք բերենք։ Այս հալային այս բան կանենք մեր կորպուսի հրամանատարին հետ խոսանք։ Իսկ թվում է համար մեկ գրավականը ժողովրդի մնալին այդ կինի։ Եթե մենք պարզ է հսկանում ենք թորքի եկալա ջահենամը, մեզ ոչինչ չի անում, բայց մեր ապրիլի միջոցը այս պահին, քանի որ անասնապահությունը ընդամենը մեզնից կամ ձեզնից կամ կառավարությունից պահանջում եմ մի քանի կիլոմետր փշալար էլի պրոուտ։ Մենք մեկել օգնենք իրանց հետ, միջև մարտ ամիսը այդ փշալարը կապենք, մենք արխային մեր անասունները հանենք ու որ կարանք մնանք ստեղ, ախպեր, հիմի այսօր պիտի կովը հանենք։ Հարցը փախնելի չի, հարցը ոչ թե վախում ենք փախնենք կամ այլ ապրիլի միջոցն է։ Դա մեր բանն է, ես չեմ աշխատում։ Դե փշալարի հայրաբեջանը բերես, գրիշեք, փշալարը քաշեք։ Իշքան դիմացա։ Դե չի կարա, չի կարա։ Գներես Սյոբաժան օգնեցին, որ այդ փշալարները վերանա։ Ժողովուրդը օգնեցին, որ փշալարը վերանա, որ անասունը կարա։ Հիմի չեն անի դի, բան ու հետո նոր դիտակցում են, որ դա իսկ Այդո բանը այդ անասնակերի հետի, որ մտացում ես, մի մտացի վեր, դա տես կթողանք մենք մինակ ձեր, ես ամ ես բերը թողալու ենք ձեր ուսերին, են, շտանը կարավարություն չունեք, բայց մենք մերաշին։ Հիմի հայի ստանում ենք պարզապես սախ հայաստան ամինա։ Բայց այդ տարբերակը ես ընդունում եմ, մենք ես էլ հիմա էլ ես էլ, ոչ թե կենք կնարկենք, կվիարկենք ինչի վետ, էլ մենք կզանգենք, հանդիրը կներկայացնենք։ Եթե չկան մենք իրարու լավ կինի։ Համա չկան մենք առանք։ Եթե չունի, ես չքան տեղակեմ պետք է իրանք ունենամ այդ փշալարը։ Եթե համա չկան մենք անենք։ Պարզապես ես երկու անսոմիջի յուրանենք, եթե ամենակեմ, որ մարտին անասունուտի սանենք էլ արխային ենք էլի։ Այլապես։ Համի տաբերակել ես։ Ես դինների ես թալանը վեր սաղ կարելի ասած ես սամանամեր գյուղերին թալանեցի։ Եղբայր, ունենք ղափանում միս կոմբինատ, չեմ գիրում Կիրուսիում ունենք ստեղին գյուղումը, հետ չէ կարում այդ կոմբինատը շխտստեին մարդկանց անասուն նորմալ գնավեր ունեն, ոչ թե այն 400,000 ապրանք 150,000 փոխտային, սա հիշ ձև է, սա հիմի համարենք թորքը մեզ գրավեց, թե մեկ մեզ գրվեցինք թալանին, թալանն է ռեխին գեքեց, դա ինչքան ավետրուշ, խոտ ինգի 2,000 դրամ, ես որ ադրությամ վերնա ճիշտ, հիմի մի բոյն երշխատ էր իրա գնավ մարդկանց անասունները ընդունեն, մեկ այլ չեն կարում մարդ անասունը պահի, նորմալ գնավ տաներ հազներ ինք իրա գոնե 80% ա փողի։ Այ հիմա ինչքան ասեք արդեն։ Ուզես պետական աջակցություն։ Հա դե բոյնիները իբրև թե հետ դերն են կատարում, էլ իբրև այսօր մսի խանութ ասում ես բոյն ու ձեր հիմա։ Դե տրայտել Հիարծորը ասում է։ Դե ույթե հիմնական։ Ես խուտոն չի անում իր աղբերն անում, ինչ տարություն։ Են ավատությունը, որ իր 200,000 անասունը գոնե ասի 250 ավտանը։ Ոչ է, հայն են տանապես են, բայց հիմնական դե ուպրանը իրանք են, չէ տանում են իրանք են։ Ժողովրդյան, էլի մի անգամ եւս անհանգստանալու պայմանը չկա։ Ներես սա։
Ու մենք չենք հազնվում, ասեմ, ամեն ձևի փաստաթուղթ մենք ճարելու ենք, պիտի բերենք ապացուցենք, մեր հողը մերն է։ Հակոբ, մինա գործի տեղի, ումս վարդան քեզ գործն է անում, թորքի անտառում։ Թորքի չէ, տարսավ մեր պատմական հողերն է, պատմական հողերն է, հա։ Մնացան առանց գործի, հող ես բանակում, ես ինչ անեմ։ Այս ումս այդ քեզի գործը լա, ստեղ պահում։ Միատ այլ տարբերակ հաստատ կա էլ, ես չի տարբերակ։ Դե միատ տարբերակ նիլ հայանտարում կարա աշխատի։ Ես հայանտարասում, ես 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 Ամեն ինչ Սերգեյ ջան, ես ամեն ինչ եմ։ Դե գրեցեմ, ո՞նց է մինը կտանեն կապտալը։ Ո՞նց է թիր կապի տեսնողը։ Ամեն ինչ ջան, դիլը, դիլը։ Ո՞նց է բերտալը։ Ո՞նց է թիր կապի տեսնողը։